Հայաստանին պահանջներ ներկայացնող Ադրբեջանն ինքը չի կատարում իր պարտավորությունները, որ ստանձնել է նոյեմբերի 9-ի փաստաթղթով եւ չի վերադարձնում իր մոտ պահվող գերիներին։ Ռումեն Վարդանյանը Արցախի նախկին ռազմաքաղաքական 7 ղեկավարների հետ միասին արդեն 1 տարի ադրբեջանական բանտարկության մեջ է։ Նրա փաստաբանները հայցեր են ներկայացրել ադրբեջանական դատարան Վարդանյանին խոշտանգելու փաստով, նշելով, որ Արցախի նախկին պետնախարարը պատժախուց է տեղափոխվել, նրան ստիպել են կանգնած մնալ, արգել են լողանալ եւ 2 օր ջուր չեն տվել։ Երկրի ներքին օրենքներով արդեն պետք է հաղորդումների հիման վրա ստուգվի եւ բարութարացվի, բայց բնականաբար Ադրբեջանի դեպքում դա ասելը ծիծաղի առաջացնում, որտեղ նույնիսկ նույն կոնտեքստով եվրոպական դատանի վերջերներում ընդհանրապես տեղաշարժ չկա։ Կարող ենք Ադրբեջանը գտնել փաստաբան, որը անկախ կլինի պետությունից եւ չի կատարի պետականները։ Այսինքն ես կարծում եմ ոչ, որովհետեւ այդ ինստիտուտները վերացրել է Ադրբեջանը։ Ադրբեջանը արդեն քաղաքական պատասխանատվություն սկսում է կրում է։ Դա ԵԽԽՎ-ում նրա լիազորությունների կասեցումներ եւ հիմա էլ այս աշնանային նիստում Ադրբեջանի վերաբերյալ հարցը քննարկում է տեղի ունելու առանց Ադրբեջանի մասնակցության։ Սա է քաղաքական պատասխանության տեսակ է։ Դա երկրի հեղինակությանը լուրջ հարված է եւ կոնսոլիդացնում է որոշակի միջազգային հանրություն Ադրբեջանի դեմ եւ Ադրբեջանը կարող է զրկվել շատ-շատ միջոցառումների անցկացումից այդ երկրում կամ շատ-շատ քաղաքական դիվիդենտներից, որովհետև չմոռանաք Ադրբեջանը տնտեսական պայմանագրերով կապված է տարբեր պետությունների հիմնական նշարարումները եվրոպական երկրներն են, ԵՄ երկրները, իսկ ցանկացած տնտեսական պայմանագրի կետերից մեկը, եթե ոչ առաջնային, ապա 5-րդ կամ 6-րդ, դա քաղաք մարդու իրավունքների բաղադրիչն է։